Փետրվարի 4-ին Ճամբարակի քրեական հետախույզներն իրացնելով ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացած օպերատիվ տվյալները Ճամբարակի Գարեգին Նժդեհի փողոցում հայտնաբերելու կասկածանքով բաժին բերման են ենթարկել մի երիտասարդի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող մանրացված չորացված զանգված մի քանի գրամ քաշով։ Բերման ենթարկվածի հայտնածով հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։